Շնորհակալություն, հարգարժան կառավարություն, մեծարգով վարչապետ, շատ հետաքրքիր զրույց ենք սկսել եւ շարունակենք թերևս այս տեմպերով, որովհետեւ դրա կարիքը կա, ինչու եմ ասում կարիքը կա, որովհետեւ ձեր մամլո ասուլիսում կարծես թե դուք որևէ նորություն չհասացիք, ասացիք այն բոլոր թեզերը, այն բոլոր թեմաները քննարկեցիք, որոնք բազմիցս քննարկվել են, թե նախորդ ասուլիսների ժամանակ, թե ազգային ժողովի ամբիոնից, շատ ավելի պարզ մանրամասն, բայց հերթական անգամ իրարանցում առաջացրեց, լինի դա արհեստական թե բնական իրարանցում, բայց սա էլ ունի մեկ այլ հետաքրքիր շարունակություն, բորբոքված մի հատված կա Հայաստանի Հանրապետությունում, որին առաջնորդում է մեր խորհրդարանական ընդդիմությունը, ուղղակի կամ անուղղակի տարբերակով, բայց այդ բորբոքված հատվածը էլի սպասում էր մի շարք պատասխանների, իսկ ընդդիմությունը այսօր այստեղ չէ, որպեսզի ձեզ այդ հարցերը տա, որոնք անընդհատ քննարկվում են սոցիալական մեդիայում, տարբեր զրույցների ընթացքում, իսկ ինչու այստեղ չէ, որովհետև այդ հարցերի պատասխանները իհարկե ես այսօր անկեղծ կասեմ, ընդդիմությունը շատ լավ գիտի, բայց ամեն անգամ կառավարության հարց ու պատասխանից առաջ կարողանում է ստեղծել մի այնպիսի իրավիճակ, որը կտա նրան արդարանալու հնարավորություն, թե ինչու չեղավ կառավարության հետ հարց ու պատասխանին և ինչու ձեզ այն հարցերը չտվեց, որոնք այս պահին շատ բուռն քննարկվում են, շահարկվում են և նույնիսկ պատրաստվում էին այսպես դուրս գալ փողոց, բայց դա էլ չստացվեց։ Ինչևից է, սա թողնենք, սա մի պատմություն է, որ մենք անընդհատ այդ ցիկլով անցնում ենք և արդեն նույնիսկ հետաքրքիր չեն այդ կրկնությունները, բայց քանի որ սա տալիս է հնարավորություն մեզ եզրակացնելու, որ կարիք կա անընդհատ նույն բաները ասելու և շատ երկար է թեմաների մասին խոսելու արդյունքում, կարծես թե սկսում է քաղաքական հարթակ բացվել, մարդիկ սովորում են այս հարցերը բարձրաձայնել և իրար հետ քննարկել։ Ուստի ելնելով այս ամբողջ ասվածից, կխնդրեի, որպեսի շարունակելով իմ գործընկերների թեման, մենք այս պահին խոսեինք այն մասին, թե ինչպես է ստացվում, որ մենք Արցախին դարձնելով բանակցությունների մաս և հորդորելով քննարկումներ ունենալ Բաքվի հետ, փորձում ենք ընդգծել նրա սուբյեկտայնությունը և ինչու է ընդդիմությունը դա դիտարկում որպես Արցախից ձեռքերը լվանալ և փորձում է հենց այդ շահարկումների վրա հանրությանը հանել մեր իշխանության դեմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար Տիկին Բադալյան, տեսեք նրբությունն է նա, որ ցավոք մեզ դեռ դա չի հաջողվել, որ ասում եք այդ խոսակցությունը, երկխոսությունը, մեզ դա չի հաջողվել, ցավոք, ես շատ ուրախ կլնեի, որ դուք ասիք դարձրել ենք, դարձնում ենք, չէ ասիք, հա, մենք այդ ուղղությամբ բոլոր ջանքերը գործադրում ենք, բայց այն, որ նաև Հայաստանում և Ղարաբաղում այդ հարցում, այդ պրոցեսին խանգարողներ կլնեն, այդ անակնկալը։ Բայց եթե նայում ենք, որ այդ իրենք են, որ Ղարաբաղին դուրս են թողել բանակցային գործընթացից, դա այդքան էլ անակնկալ չի, որովհետև ինչ են այդ մարդիկ բանակցային գործընթացից դուրս թողել Ղարաբաղին։ Ես չեմ հիշում, կարծեմ բանի զեկույցի ելույթի ժամանակ անդրադարձա, եթե չեմ անդրադարձել, կրկնեմ, որովհետև դա Հայաստանում իշխանություն ստանալու գինն էր 98 թվականին։ Եվ ես դրանում ուղղակի ունեմ քաղաքական համոզմունք, որովհետև ես այլ բացատրություն դրա համար չեմ գտնում։ Բայց համաձայն եմ, տեսեք զեկույցի ժամանակ խոսեցինք, շատ լուրջ խոսակցություն տեղի ունեցավ, այսօր հերթական սկանդալը խորհրդարանում և հայտարություն, որ մենք չենք գալու հարց ու պատասխանին, ինչի չենք գալու, ինչի չենք գալիս այդ մարդիկ, բարձրացնելու են հարցերը, բայց այսա չէ ամբյոնը, և սա թաքցնելու խոսակցություն չի, թո գան ապացուցեն, որը այս ամբյոնին կանգնած մարդը և մարդիկ, ես են անում, Արցախին թողում են, չգիտեմ ինչ ձևակերպ, թող գան ապացուցեն, այդ առերես խոսակցությունից անընդհատ փախչելը, ընդ որում և մի ժամանակ դռնփակից էին փախչում, հիմի նաև դռնբացից են փախչում, սա ինչի մասին ա վկայում,
ես չեմ ուզում դատավճիռներ կարդալ, իհարկե, քավլիցի, բայց դա համաձայն եմ ձեզ հետ։ Ասենք ձեր հարցի մեջ դուք հարցն էլ տվեցիք, պատասխանն էլ տվեցիք ըստ էության, և այդ պրոբլեմը անհասկանալի է։ Որովհետև ես ինչ եմ ասում, օրինակ նախորդ անգամ էլ ճիշտ տեղ-տեղ մի քիչ էմոցիոնալ ներողություն էլ խնդրեցի, ասացի, որ որովհետև աղմուկը իմաստ չունի այլևս, ժամանակն է բովանդակային քննարկման։ Որովհետև աղմուկ ինչ ասես, մենք իրանց ենք ասել, իրանք մեզ են ասել։ Ինչ ասա, արդեն ինչ որ կարար տեղի ունենալ, շիշ շպրտելուց, ամեն ինչ տեղի է ունեցել, դե կրակել հլա, որ չի ստացվում իրանց մոտ, չել ստացվի, այո։ Դե կա խոսակցություն, եկեք խոսենք։ Որտեվ այդ մտքերը կարելի է, այո, այդ բուրըն, կրքոտ, կարելի է արտահայտել և արտահայտում են։ Բայց եկեք մեր արբիտրի ժողովրդի առաջ կանգնենք, խոսենք, մեր դատավորի առաջ կանգնենք, խոսենք, մեր գործատուի առաջ կանգնենք, խոսենք, ժողովրդը մեր գործատուն է, ձեր, իմ, իրենց գործատուն է, այդ իրենք ինձ հետ չեն, ինձ հետ խոսելուց չեն խոսափում միայն, իրենք իրենց գործատուի հետ խոսալուց են խոսափում, որովհետև իրենց գործատուն գնալով ավելի հասկանում, որ այս մարդիկ ջուր են ծեծում։ Եթե ոչ, ներողություն եմ խնդրում, եկեք խոսանք բովանդակային առանց էմոցիաների, հայհոյանքների, սպառվել այդ հայհոյանքների բառապաշարը, սպառվել է, դրեցինք մի կողմ, եկեք խոսանք, եւ ես պատրաստակամություն եմ հայտնում, եւ դրմբաց, եւ դրմփակ ռեժիմով հանդիպել եւ բոլոր հարցերին պատասխանել։ Համեցեք արձագանքի համար տիկին բանալ։ Շնորհակալություն եւ էլի օգտվելով կրկնվելու հնարավորությունից, ևս մեկ հարց եմ ուզում տալ, այ տեսեք, ձեր ներկայությամբ որևիցե մեկ այդ հարցը չի բարձրացնում, բայց էլի թե ամենտեղ բղավում են, գոռում են, գրում են, նույնիսկ ազգային ժողովից ելույթներ եղան մինչև այս պահը, որ Հայաստանը ճանաչում է, դուք պատրաստում եք ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հարցը, որը գտնամ, այդ հարցի պատասխանը կարծում եմ, թե ես, թե մենք այստեղ ներկա գտնվող բոլոր մարդիկ գիտենք, բայց թերևս հանրության համար, արդյոք Հայաստանի Հանրապետության, անկախ Հանրապետության այս ամբողջ ժամանակահատվածում եղել է մի իշխանություն, որը հրաժարվել է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և արդյոք մենք ինչ-որ շատ նոր բան ենք անում, որը որ այսպես ցնցել է մեր հասարակությանը և նաև մեր խորհրդարանական ընդդիմությանը։ Շնորհակալություն։ Ես էլի ներողություն խնդրելով, բոլորիցդ ներողություն եմ խնդրում և հանրությունից եմ ներողություն խնդրում, այո, մենք մի բան այլ կերպ ենք անում, մենք դա անում ենք առանց կռուտիտի, այսքանը։ Եվ հաջորդը ասեմ, էլի ներողություն խնդրելով շեղում եմ մի բանից, հիշում եք, որ ասում են, ցույց տվեք այդ թուղթը, ցույց տվեք այդ թուղթը, ցույց տվեք այդ թուղթը, ոնց ցույց չեք տալիս այդ թուղթը, մեկ էլ մի բացիկ, բայց իսկականից ինչի՞ չենք ցույց տալիս, ասցիկ, շատ լավ, եկեք նայեք այդ թուղթը, ասին, չեն գանայինք ձեր թուղթը, չեն գանայինք այդ թուղթը, բայց եկեք նայեք, ավելի շուտ կիմանայիք էն ինչ, որ իմացաք ավելի ուշ, և գայիք ասեիք, որ սենց, այս սենցը, բայց իրականում չեն կարող այդ ասեին, և դրա համար է, որ չեն ուզում տեսնեն, չեն ուզում առերեսվեն, որտև դա չեն կարող ասել, իսկ երբ որ էլի այդ բանը, իրանց իմացածը, որն են չի որ, սու տալրիվ, այլ մի մասնա ճշմարտության, երբ որ ամբողջը չես կեսը, ես կողմ ես նայում, հիմա ես ներողություն խնդրելով ձեզանից, որ սենց նայեմ, կասեմ, այս դահլիճը դատարկա, բայց դատարկա, նայում եմ ոչ մի պատգամավոր չկա նստած, ու սուտ չեմ ասի, հասկանում եք, սուտ չեմ ասի, բայց դա ամբողջը չի, իրոք չկա ոչ մի պատգամավոր, հիմա ես չեմ տեսնում, անկեղծ եմ ասում, երբում եմ, ոչ մի պատգամավոր չեմ տեսնում, ու սուտ չեմ ասում, բայց դա ամբողջը չի, դա ընդհանրապես, այդ հարցի մի սեգմենտն է ընդհանրապես, այս դահլիճի մի սեգմենտ,